այդ արդեն ինչպես ասեն արշավել իրավություն, հա։ Իշխանությունները Հայաստան գործում են ըստ սահմանադրության տված իրենց լիազորությունների, եւ այդ լիազորությունների շրջանակում փորձում են իրականացնել երկրում արդարադատություն։ Բայց բացի իշխանություններից Հայաստան կան ազատ անկախ քաղաքացիներ, ովքեր ամեն վայրկյան պատրաստեն արդարադատության վերականգնման պրոցեսի մեջ ունենալ իրենց մասնակցություն։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մոտ վերականգնվելա վստահությունը, մենք չենք պատրաստվում մեր երկրում հանդուրժել որևէ անարդարություն, մարդասպանների, ու այնքան ժամանակ մինչև Հայաստանի Հանրապետությունում այս քաղաքացիներ, ովքեր այստեղ կան, այն մարդիկ, ովքեր որ դիտում են, Հայաստանում անարդարությունը հեշտ չի անցնելու, ես էլ եմ ասում, հարցազրույց ես շրջանակում քաղաքացիներ իրենց, պրիվետ Ռոբին։